Այսօրվա բանախոսության թեման հայ արվեստագետների միության ձևավորմանն է վերաբերելու եւ դրա շուրջ ծավալված բանավեճին Գևորգ Փաշինջարյանի եւ Շիրվանզադեի միջեւ մշակ թերթի համարներում։ Բայց նախքան անդրադառնալը բուն բանավեճին, կուզեի անդրադառնայինք այն պատմական համատեքստին, որում ձևավորվեց հայ արվեստագետների միությունը եւ որն առաջին միությունները ստեյության, որ միավորեց հայ ազգի գործիչներին աշխարհի տարբեր ծայրերից։ Դեռևս 1890-ական թվականներից Հովհաննես Այվազովսկին մտածում էր արդեն իսկ միություն հիմնելու մասին, քանի որ աշխարհում մեկ սփռված հայերը կարիք ունեին մեկ տարածքի, մեկ միջավայրի, որ կմիավորեր նրանց եւ կսահմաներ ընդհանուր օրակարգ, հա, արվեստում։ Սակայն Այվազովսկին չի կարողանում իրագործել իր այդ նպատակը եւ այն իրագործվում է արդեն իր ավելի երիտասարդ սերնդի ընկերների եւ նկարիչների միջոցով, մասնավորապես Սուրենյանցի, Թադևոսյանի, Սարյանի ջանքերով 1916 թվականին, եւ իրագործվում է, ինչքան էլ որ զարմանալի չէ, Թիֆլիսում, քանի որ Թիֆլիսն էր այն ժամանակ Կովկասյան մշակութային մայրաքաղաքը։ Պետականության բացակայության պայմաններում, երբ չկային պետական ինստիտուտներ, որոնք կարող էին կարգավորել արվեստի միջավայրը եւ սահմանել արվեստային խնդիրները, նման խմբավորումները անհրաժեշտություն էին, հա, ստեղծելու համար ընդհանուր մթնոլորտը։ Եվ հայ արվեստագետների միության ձևավորումը արձագանքում էր առհասարակ համաշխարհային մշակույթում տեղի ունեցող զարգացումներին, որովհետեւ մենք կարող ենք հիշել այստեղ, որ 19-րդ դարավերջում եւ 20-րդ դարասկզբում ռուսական, եվրոպական արվեստներում նույնպես ձևավորվում էին մշակութային խմբավորումներ, ինչպես ֆորմալ, այնպես եւ ոչ ֆորմալ բնույթի, եւ մասնավորապես օրինակ կարող ենք հիշել մեզ ավելի մոտ գտնվող համատեքստով Աբրամցևո խմբակի մասին, հա, Ռուսաստանում ձևավորված, որի խնդիրները նույնպես զուգահեռվում են, հա, հայ արվեստագետների միության օրակարգին։ Իսկ որն էր օրակարգը, քանի որ հայ արվեստագետների միությունը ձևավորման պահից ի վեր ուներ հստակ կանոնադրություն եւ այդ կանոնադրության մեջ սահմանված նպատակներ, որոնք երեքն էին, եւ դրանցից երկուսին մասնավորապես կցանկանայի անդրադառնալ։ Երկրորդ կետով նշված էր, որ հայ արվեստագետների միության գործունեության նպատակն է գեղարվեստական նոր արդյունաբերության միջոցով վերստեղծել ազգային ոճը։ Իսկ երրորդ կետով նշվում էր, որ գեղարվեստագետների միության, արվեստագետների միության գործունեության նպատակներից է մոտենալ, փորձել մոտենալ, հա, գեղարվեստական միջոցներով ազգային ոգուն եւ կենցաղին։ Այսինքն ունենք այստեղ ձևակերպված հստակ օրակարգ, որն էր պատմական անցյալի վերհանումն ու ուսումնասիրությունը, բայց այդ ուսումնասիրությունը ամբողջանալու էր արդեն իսկ նոր գեղարվեստական միջոցների, այսինքն կերպարվեստի տարբեր տեսակների, որոնք էին նկարչությունը, քանդակագործությունը, ճարտարապետությունը, հա, այս կերպարվեստի տեսակների միջոցով, նոր ֆորմայի միջոցով, հա, այսինքն ժողովրդական արվեստ ունենք մենք մի կողմից եւ արդեն իսկ կերպարվեստի նորոգություններ, որոնք անդրադառնում էին իրենց պատմական ակունքներին, ժողովրդական արվեստներին։ Սա էր հիմնական խնդիրը կերպարվեստագետների միության գործունեության, սակայն որոշ գործիչների եւ ավակ սերնդի գործիչներից շատերի համար խնդրահարույց էր հատկապես այս ազգայինի կարևորման հարցը 20-րդ դարասկզբի համատեքստում։ Եվ այստեղ է, որ մենք արդեն մոտենում ենք մեր հիմնական խնդրին, հա, հասկանալ, թե արդյոք ինչպիսի բանավեճ էր ծավալվում միության հիմնադրման կապակցությամբ, եւ թե ինչու հենց Գևորգ Փաշինջարյանը, ով շատերի ավակ ընկերն էր, հա, արվեստագետների միության անդամներից, դեմ է դուրս գալիս միության գործունեությանը եւ հրապարակային արտահայտում իր դիրքորոշումն այդ կապակցությամբ։ Գրող հրապարակախոս Ալեքսանդր Շիրվանզադեն մշակի էջերում տպագրում է մի հոդված, որ կոչվում էր «Ողջույն համակրելի ընկերությանը»։ Եվ այդ հոդվածում նա նշում էր, թե ինչ կարևորություն ունի հայ արվեստագետների միության գործունեությունը եւ որ ինքը սատարում է այդ գործունեությունը, եւ ի վերջո ինքն էլ հանդիսանում էր անդամներից մեկը, հա, եւ առաջին ժողովի նախագահներ։ Շիրվանզադեի դիրքորոշումը, հա, կարելի է ամբողջացնել եւ ընկալել որպես հայ արվեստագետների միության դիրքորոշում։
Ասակայն այս հոդվածին պատասխան Գևորգ Պաշինջարյանը մի քանի օր անց տպագրում է մեկ այլ հոդված, որի վերնագիրն էր «Ես չեմ ողջունում»։ Եվ այդ հոդվածում արդեն Պաշինջարյանը մանրամասն և փաստարկված անդրադառնում էր բոլոր այն կետերին, որոնք իր համար խնդրահարույց են արվեստագետների միության գործունեության հետ կապված, և այդ կետերից հիմնականը վերաբերում էր արվեստի ազգային լինելու հարցին, մեծ հարցը, որ կարելի է ասել, մինչ օրս էլ հուզում է մարդկանց, արդյոք արվեստն ունի հայրենիք։ Եվ հենց այդ հարցն էր հիմքում այս բանավեճի, որովհետև հայ արվեստագետների միությունը կարծես դրան տվել էր իր գործնական պատասխանը, հիմնելով այդ միությունը, սակայն Պաշինջարյանը իր հոդվածում նշում էր, որ կերպարվեստն է այն լեզուն, որը հնարավորություն է տալիս խուսափել ազգային խտրականությունից, քանի որ կերպարվեստի լեզուն ձևի լեզու է և այն չունի հայրենիք, իսկ ձևը չունի հայրենիք։ Սա Պաշինջարյանի հիմնական փաստարկն էր, որին ի դեպ Շիրվանզադեն հետո պատասխանում է արդեն իր հաջորդ հոդվածում, նորից ողջունում եմ, լարված հա հակամարտության կարծես նման վիայից հարաբերությունը, Պաշինջարյանն այնտեղ գրում է «Ես չեմ ողջունում», Շիրվանզադեն գրում է «Ես նորից եմ ողջունում», և այս հոդվածներում իրենք կրկնում են և ամրապնդում են իրենց փաստարկները, և այստեղ դրա համար եմ ցանկանում զուգահեռաբար ներկայացնել հանույն խնդրին վերաբերող նրանց տեսակետերը, որպեսզի ավելի պարզ լինի։ Այսինքն մենք փաստեցինք, որ Պաշինջարյանի համար կերպարվեստը չուներ հայրենիք, սակայն Շիրվանզադեն իր պատասխան հոդվածում նշում է, որ այո, կերպարվեստը չունի հայրենիք, բայց հայրենիքը ունի կերպարվեստ, և այդ կերպարվեստը սնվում է այն ազգային առանձնահատկություններով, ընդ որում տարբեր մակարդակներում, որոնցով և այդ կերպարվեստը հագետնում է, հա, և այդ էր պատճառը, որ Շիրվանզադեն Պաշինջարյանի փաստարկը համարում էր ֆորմալ մի հակադրություն իրենց գործունեությանը, քանի որ նա նշում էր, որ միայն ձևում չէ պետք փնտրել, հա, ազգայինը, այլ ազգայինը հիմնականում վերաբերում էր ոգուն, հա, ինչպես և արվեստագետների միության կանոնադրության մեջ էր ամրագրված, փորձել, հա, վերհանել ազգային ոգին և կենցաղը, մոտենալ այդ ազգային ոգուն, և դա ճանապար էր, հա, այսինքն չկար հստակ սահմանում, որն էր այդ ազգային ոգին, և հենց այդ էր խնդիրը, որ Շիրվանզադեն իր հոդվածում նույնպես նշում է, որ մենք փորձելու ենք բացահայտել այդ ոգին, և եթե չկա, ստեղծել այն, այսինքն դա ուսումնասիրությունների հետազոտման երկար մի ճանապար էր ենթադրում, որի առաջին քայլն էր պարզապես միության հիմնադրումը, հետագայում արդեն գործունեությունը կսահմաներ, թե ինչպեսի ընթացք կստանար միության գործունեությունը։ Սակայն Պաշինջարյանը նաև անդրադառնում է մեկ այլ հանգամանքի, այսպես է ձևակերպում այս մեծ ժամանակներում արդյոք հրատապեր ստեղծել նման միություն, և որոնք էին այդ մեծ ժամանակները, որոնց մասին խոսում էր Պաշինջարյանը, հա, այստեղ կրկին կարող ենք վերադառնալ ընդհանուր պատմական համատեքստին, և այդ պարագայում շատ հարցեր իրենց պատասխանները գուցե գտնեն կամ հարցերն ավելի խորանան, որովհետև այս հակադրության մեջ նաև բացի արվեստային խնդիրներից Պաշինջարյանի քննադատության մեջ հստակ է քաղաքական օրակարգը, և երբ նա խոսում էր, որ մեծ ժամանակներ են և այդ գործունեությունը դրանց չի համապատասխանում, կարող ենք վերհիշել, հա, 1916 թվական, դա հոկտեմբերյան հեղափոխության նախաշեմն էր, և արդեն իսկ ռուսական կայսրության ողջ տարածքով մեկ անհանգիստ էին տրամադրությունները, հա, և մի հետաքրքիր արձանագրում կա Ստեփանոս Լիսիցյանի հոդվածում նվիրված Պաշինջարյանին, որին ես պարզապես կցանկանայի հպանցիկ անդրադառնալ, քանի որ դա ավելի լայն հետազոտություններ է ենթադրում և պահանջում։ Պարզապես Լիսիցյանը Պաշինջարյանի ամիակը շնորհավորելիս նշում էր, որ իրենք մեծ համակրանքով էին վերաբերում վարպետին, հատկապես հաշվի առնելով, երբ գիտեին, որ իր տան, Թիֆլիսի տան նկուղում երբեմն տեղի էին ունենում հավաքներ,
քաղաքական հավաքների մասին էր խոսքը, որովհետև ընդհանուր այդ տեքստի կոնտեքստը դրան էր վերաբերում, սակայն շատ ավելի մանրամասը թերևս արդեն հետագա հետազոտությունների առիթ եւ հնարավորություն է, հա, ընձեռում մեզ բոլորիս։ Պարզապես սա շեշտում է եւս մեկ անգամ արվեստի խնդիրներից զատ Վաշինջարյանի մտահոգվածությունը հասարակական եւ քաղաքական փոփոխություններով մեծ ժամանակներով։ Ուստի այս դիրքորոշումը մենք կարող ենք հասկանալ նաև տարբեր օրակարգերի բախման համատեքստում։ Մի կողմից, այսինքն մենք ունենք հայ արվեստագետների միության խնդիրը, որ կայանում է ավելի ու ավելի մոտենալ սեփական ժողովրդին, սեփական պատմության ու անցյալին, եւ դա արժևորելով նոր ձևերի միջոցով այն ներկայացնել, նոր ձևերը ընդդեմ էին կերպարվեստի ձևերը, որոնք որպես ավանդույթ գուցե եւ մեր ավանդույթը չէին, հա, որովհետեւ մեր ավանդույթը օրինակ մանրանկարչությունն էր, համիջնադարյան եկեղեցաշինությունն, այսինքն ձևերի իմաստով գուցե մեր ավանդույթը չէին, բայց մենք կարող ենք այն վերամտածել եւ վերստեղծել նոր ձևերով, ինչպես եւ կանոնադրության մեջ էր ներկայացվում։ Եվ մյուս կողմից Վաշինջախյանի օրակարգը վերաբերում էր ժամանակների փոփոխությանը եւ այդ ժամանակներում արվեստի խնդիրների հանդեպ շատ ավելի նուրբ եւ համընդհանուր մոտեցման տանող մի առաջարկի, հա։ Սակայն միևնույն ժամանակ պետք է հաշվի առնենք, որ օրինակ Վաշինջարյանը, չգիտեմ, կոնստրուկտիվիստ չէր, հա, որ առաջարկում էր հակադրումը արվեստագետների միության ընդրած ուղղվածության նոր, հա, ժամանակների մաքուր ձևեր եւ այլն։ Վաշինջարյանն ամեն դեպքում կիսում էր ռուսական ակադեմիայի կանոնակարգը եւ իր այլ ընտրանքը պետք է հաշվի առնենք, որ մեծապես կապված է ռուսական ակադեմիայի եւ այն շարունակելու խնդրի հետ։ Ուստի հարցն ավելի է, հա, բարթանում, երբ հաշվի ես առնում, որ Վաշինջարյանը, որ հաստատ մեղադրում էր իր այս երիտասարդ ցենդի արվեստագետներին պահպանողականության մեջ, հա, որ փորձում են ավելի հնասիրական մոտեցում ցուցաբերել, ինքը նույնպես պահպանողական էր իր արվեստում, հա, ելնելով այն հավատամքից, որ նրա համար արվեստում կարևոր էին ակադեմիական սկզբունքները, որն էլ նա կիսում էր։ Եվ Վաշինջարյանի մոտ կարելի է նկատել ռուսական ինտելիգենցիայի եւ դրա մասը լինելու ձգտումը նույնպես, որովհետեւ ի պատասխան Շիրվանզադեի, հա, որ չկա միություն, որ մեզ կարող է միավորել, որ մեզ կարող է ընդհանրացնել, նա ասում էր, որ կան, եւ բերում էր Գեղարվեստը խրախուսող Կովկասյան ընկերության օրինակը, որը ինչպես մենք գիտենք, ռուսական ակադեմիայի, Պետերբուրգի ակադեմիայի մասնաճյուղներ, հա, Կովկասում։ Դրա կապակցությամբ Շիրվանզադեն ասում էր, որ այո, այն գործում է, մենք կարող ենք անդամակցել, բայց արդյոք Գեղարվեստը խրախուսող Կովկասյան ընկերությունը մտահոգված է մեր ժառանգության պահպանությամբ։ Եվ Էջմիածնի տաճարի հարցն եմ բարձրացնում, ու ասում է, որ Վաշինջարյանն ինքն էլ լավ գիտի, թե ինչ է կատարվում օրինակ Էջմիածնի տաճարի հետ։ Եվ ինչպիսի վերաբերմունք ունի ուրեմն դրան Գեղարվեստը խրախուսող Կովկասյան ընկերությունը, պասիվ վերաբերմունք։ Իսկ հայ արվեստագետների միության խնդիրներից էլ նաև փորձել պահպանել թե հին եւ թե նոր մշակութային ժառանգությունը եւ ստեղծել եւ միջավայր եւ պայմաններ եւ ֆինանսներ հայթայթել այդ գործունեությունը կազմակերպելու համար, եւ կրկին մենք վերադառնալով այն պատմական համատեքստին, որ մենք փաստացի, ինչպես եւ Վաշինջարյանը շատ կտրուկ նշում էր, չունենք հայրենիք, հա, այդ պայմաններում մենք չունենք հայրենիք, եւ այն ինստիտուտները, որոնք կարող էին դա կազմակերպել, իր վրա էր վերցրել այդ գործառույթը այս նորաստեղծ միությունը։ Վաշինջարյանի քննադատություններից մեկն էլ, հենց քանի որ նշեցինք, որ ասում էր չունի հայրենիք, հիշեցի այստեղ, որ շատ կտրուկ էր անդրադառնում արվեստի ազգային լինելու հարցին, եւ նշում էր, որ ինչպես օրինակ հայերը կարող են ունենալ ազգային արվեստ, եթե չունեն հայրենիք, եւ ասում էր, որ մենք միշտ դատապարտված կլինենք
ունենալ հայազգի նկարիչներ, ովքեր որ սովորել են տարբեր շկոլաներում, հա, ինչպես հենց ինքն էր գրում հոդվածում, այսինքն նշելով այն փաստը, որ այո, նրանք կարող են եւ հայ ազգի նկարիչներ են, բայց կրթությունը իրենց կապում է ռուսական կամ եվրոպական ակադեմիաների հետ։ Եվ ինքն էլ այդ կապի արդյունքն էր եւ ընդունում էր դա որպես իրողություն։ Ամփոփելով այս բանավեճի երկու կողմերի դիրքորոշումները, մենք կարող ենք նշել, որ ամեն դեպքում մեզ համար այսօր հնդրահարույց է անդրադառնալ այս բանավեճին, այն իմաստով, որ որպես արվեստաբան, որպես պատմաբան մենք խնդիր ունենք պահպանելու այն հերավորությունը, որ կա, որ օբյեկտիվորեն գործում է մեր միջև։ Եվ երբեմն, քանի որ բանավեճի երկու կողմերն էլ ունեն այն ներուժը, որ մեզ խոսեցնում են այսօր, վտանգներ կան նմանվելու կամ նմանակելու կողմերից մեկին, եւ այդ պատճառով որպես վերջաբան ես կցանկանայի եւ այս նյութը լսողին եւ թե հենց հետազոտողներին եւ ինձ նույնպես զգուշացնել եւ կանխել, հա, այդ վտանգից հայտնվելու կողմերից մեկի կողքին, որովհետեւ պատմական հայացքը ենթադրում է որոշակի հերավորություն, որը որ մեզ օգնում է այդ հերավորությունից շատ ավելի ընդգրկուն եւ համապարփակ հասկանալ նյութն ու այն արվեստագետներին, որ գործել են 20-րդ դարասկզբին։